L'Artsakh, c'est cette petite enclave peuplée majoritairement d'Arméniens dans le Caucase. République autoproclamée, elle est depuis le XXe siècle source de fortes tensions et de guerres entre l'Azerbaïdjan et l'Arménie. En 2020, les tensions ont dégénéré en une guerre meurtrière entre les deux pays, causant ainsi la perte de milliers de vies arméniennes. Beaucoup d'entre eux reposent dans le cimetière militaire d'Eralbourg, situé sur les hauteurs de Yerevan. Avec le soutien militaire de la Turquie, notamment par la fourniture de drones de combat, l'Azerbaïdjan a remporté la guerre et pris le contrôle de la région du Haut-Karabakh. Dès lors, sous la direction du régime d'Aliyev, un blocus a été imposé en installant des barrages sur le corridor de Latchine, l'unique voie de communication entre le Haut-Karabakh et l'Arménie, isolant ainsi la région et privant ses plus de 120 000 habitants d'accès à l'eau, l'électricité, aux médicaments et à la nourriture. Практически народ находился на грани голода, полного голода. Le 20 septembre 2023, confrontés à la crainte d'un nettoyage ethnique, plus de 100 000 réfugiés ont été contraints de quitter leurs terres ancestrales pour trouver refuge en Arménie, de crainte d'être la cible de répression azerbaïdjanaise, malgré les promesses de Bakou de respecter leurs droits. Un exode d'autant plus motivé par l'annonce de l'autodissolution de la République proclamée et de toutes ses institutions à partir du 1er janvier 2024, qui marque la victoire de l'Azerbaïdjan au bout de 30 ans de conflit. Pour témoin, après plus de 20 ans, je suis retourné dans mon pays natal, en Arménie, à la rencontre de ceux qui ont tout perdu et de ceux qui se préparent à affronter ce qu'ils appellent déjà un second génocide. Goris, cette petite ville arménienne du Syunik, est devenue en 2023 un véritable refuge pour ces familles contraintes à l'exode, fuyant les persécutions, les meurtres et les humiliations subies en Artsakh. L'Arménie, depuis le mois de novembre 2020, est dans une dynamique de descente aux enfers. L'Arménie, accusée la pire catastrophe depuis le génocide de 1915, à la fois par la défaite militaire de novembre 2020 face à l'Azerbaïdjan, où elle a perdu les 2/3 des territoires de l'Artsakh, et puis surtout le nettoyage ethnique de septembre 2023, qui accuse un rétrécissement de l'espace civilisationnel arménien. C'est quelque chose qu'il faut quand même avoir en tête, c'est qu'on parle des hommes, bien sûr, il y avait un exode massif, les 100 000 Arméniens, 120 000 Arméniens qui ont quitté, donc un nettoyage ethnique, mais il y a aussi tout un patrimoine qui est resté, aux mains de l'ennemi azéri. Et effectivement, l'Arménie, dans une logique où elle veut faire la paix à tout prix, mais elle essaie de négocier sa survie, en fait. Elle essaie de négocier sa survie dans un environnement géopolitique de plus en plus dangereux, parce qu'il y a un vide sécuritaire dans la région, et parce que ces élites n'ont pas réussi à, d'une part, tirer les bonnes leçons de la défaite, et d'autre part, se réorganiser pour mieux se défendre face à l'imminence d'une offensive militaire azerbaïdjanaise. À Yerevan, j'ai eu l'occasion de discuter avec l'une de ces réfugiés, Mareta, qui après avoir enduré plusieurs mois de blocus azerbaïdjanais, a pris la décision de fuir l'Artsakh avec son jeune fils en raison des bombardements dans la région. Дети остались без воды, без еды, так как мы не рассчитали дорогу. Ну и все, конечно, знают, что блокада, в магазинах ничего не было, хлеба не было. Хлеб был через каждые 2-3 дня, ночью пекли его, не доставалось. Очень многим хлеб этот не доставался. Конечно, практически народ
находился на грани голода, полного голода. Lilith, jeune journaliste venue d'Artsakh, témoigne du danger omniprésent. Pour elle et sa famille, fuir était vital. Мы не вернемся, потому что мы не хотим жить через то же самое снова. Dans la capitale, les habitants s'organisent en solidarité pour aider ces réfugiés venus de l'Artsakh. Parmi les différents bénévoles, un Français, Alexandre Goudarzi, écrivain et chargé de mission pour l'ONG SOS Chrétiens d'Orient. On est dans quelque chose de très réactif, on est dans des besoins très ponctuels, des besoins de première nécessité. Quand en 2020, la région d'Artsakh a été prise à peu près de l'ordre de 1/3 et que tout le glacis protecteur arménien qui avait été conçu autour de l'Artsakh a été repris par les Azerbaïdjanais en 2020 et qu'ils ont pris 1/3 de l'Artsakh, il y avait déjà, on parle de 175 000 habitants à Artsakh, ils sont passés à 120 000. Nous, quand on arrive donc là en 2023, là en l'occurrence je parle de ce qui vient de se passer, ce sont 120 000 personnes qui en une semaine ont été dégagées en fait, chassées comme des chiens, pour reprendre les termes de Ilham Aliyev. Les moins chanceux de ces réfugiés, ceux qui n'ont ni famille ni amis en Arménie, se retrouvent dans des tentes comme celle-ci, installées sur le parvis de la ville de Massis. Ces deux sœurs sont originaires de Chouchi. Elles avaient déjà quitté leur terre natale lors de la première guerre du Haut-Karabakh en 1988. Elles y sont retournées lors de la libération en 92, jusqu'à ce qu'à nouveau, l'histoire se répète pour elles. Քանի որ Շուշիում ամենամեծ տունը մենք ենք ունեցել ու այդ հայկական թաղամասի բոլոր այդ հայերը հավաքվել էին հենց մեր բակում, մեր հայաթում, թուրքերը խփել էին այն լվացի փետ կա, այդ փետով խփել էին, պապաս ահագին ժամ տափին ընկած մնացել է, սա գիշերը մենք մնացել ենք ծառերի վրա նստած ու ես այդ ժամանակ մասնակցում էի միտինգներին Այդ ժամանակ ժողովրդին ասեցին մի հատ տղամարդ, որ շուշեցիներին տեղափոխի Սեփանակերտ։ Բա ոնց անեինք։ Ասել էին, որ ձեր գլուխ կկտրեինք, փախեք, գնացեք, ձեր խաչը կպոկենք, ձեր գլխին կխփենք, բա ոնց մնայինք։ Իսկ հիմա էլ նույնը կատարվեց, հիմա պատերազմ, ահա որ օթային լքել ենք, որովհետև չէի կարող իրանց հետ ապրել։ Հնարավոր չէր։ Ոնց կարելի է մի ազգի հետ ապրել, որոնք մարդասպաներ են, որոնք մարդիկ են սպանում։ Ոնց կարելի է գլուխներ են կտրում։ Մեծ ծանոթներ ունենք, որոնց հայրիկի գլուխը դրել են այս մեծ փայտի վրա ու գլուխը կտրել են։ Ոնց կարելի է այդպիսի մարդկանց հետ ապրել, այդ հնարավոր չի։ 11 տարեկան երեխաների գլուխ են կտրել։ Ոնց կարելի է, ականջներ են կտրում, կարելի է դրանց հետ ապրել, երբևիցե։ Երբևիցե չի կարելի։ Չենք կարա։ Ամեն ինչ, տուն, տեղ, ավտոներ, սաղ թողել եկել ենք։ Անձամբ ես 3 օր մենակ աշխատել եմ հոգեբուժարանում որպես բուժքույր, մենակով, 31 հիվանդի հետ աշխատել եմ, չեմ էլ հասցրել թեկուզ գնամ տուն, ինձ համար մի շոր վերցնեմ։ Մի շոր։ Կարմի խաչի միջոցով խնդրել եմ Կարմի խաչին, աղաչել եմ ուղղակի, աղաչել եմ, որ հիվանդներին տեղափոխեք, մենակով չեմ կարա։ Կարմի խաչի միջոցով հիվանդներին միջնորդությամբ հիվանդներին սեպտեմբերի 27-ին բերել հասցրել եմ Գորիս քաղաք։ Մեծ հաճույքով, մեծ սիրով ես կգնայ իմ հարազատ Շուշին։ Երազում եմ իմ Շուշին, իմ Ղարաբաղս, իմ սիրուն Ղարաբաղս, իմ անփոխարինելի Ղարաբաղս։ Что там оставили вообще? Дом, двухэтажный дом, двор, гараж, имущество. Все, что накоплено за
мои вот эти 58 лет, все оставлено там. С рождения я жил там, в Степанакерте. Вот так оставил все. До этого наши родители жили, до этого и родители жили. Вот так оставили родину. Это очень больно. Это вообще, пока мы полностью не осознаем, что потеряли. А почему вы вообще уехали? А что с ними возможно жить? Они говорят, что они по своей воле уехали. Да они говно кушают все. Это дикари, это изверги, это не народ. Это дикари. Таких людей на свете вообще нет. Как можно жить с человеком, который хочет тебя убивать? Ну как? Да, это угроза, это издевательство будет, убийство будет, изнасилование будет. Они врут всю жизнь. У них и республика вранье, и сами вранье. У них не было ни республики, ничего. Это дикий народ, дикий. Ну что сказать, миру надо сказать, чтобы они подняли вот этот вопрос, наказали этим варварам. Мы что, жили нормально, мы не хотели ни войны, nичего. Ну, у себя на своей земле жили. От них ничего не хотели. По соседству, пускай жили бы. À quelques pas, sortie d'une tente, une femme très émue ne peut retenir ses larmes. Մենք պատերազմը տեսանք, 4 պատերազմ տեսանք մենք 120,000-անոցը էդի պաշտպանողական դիրքում էինք, մենք հարձակողական դիրքում չէինք, մենք ազատ խելոք մեզ համար ապրող խաղաղ ժողովուրդ ենք եղել, մենք ոչ մեկին, մենք քրիստոնյա ազգը ինչպես կարող է մարդ մորթի, մարդ սպանի, չգիտեմ ինչ, մարդասպանությունով չենք զբաղվել, մենք միայն բարեգործությունով, ընկերությունով, սեր, մեր մեջ աստվածային սեր կար, ուրիշ ոչ մի բան, մեր հաղթանակը հենց դրա մեջ էր, որ աստվածային սեր ունենք մեր մեջ, ցավում ենք հարևանի համար, ցավում ենք փոքրի համար, ես պատմում եմ իրողություն այս, որ մեզ արհամարեցին սաղ աշխարհը, հենց առաջին ռումբը ընկա մեր տան վրա, անում եք ինչ կատարվեց, ամբողջ Ղարաբաղի մեջ կրակոցներ են, անտերություն, չգիտեն ուր փախչեն, ուր գնան, ինչ անեն, ով ոնց կարողացել է դուրս եկել։ Ես ոչ մի բան, մենք սաղ տկլոր ենք դուրս եկել, սաղ։ Ես չեմ հավատում, որ ասում են ինչ որ բաներ են դուրս անել, հա կարող է ինչ որ մեկին իր սեփական մեքենա եղել է, կարողացել է դուրս անել։ Բայց ընդհանուր առմամբ սաղ տկլոր են դուրս եկել։ Է մի շոր բեկալավ դուրս էդի գիտես ինչ ենք թողել մենք ընդեղ։ Հայրենիք, Արցախ աշխարհից։ Էդ միադրախտավայրը, էդի ասելու բան չի։ Չի կարող պատահել, որ դուք եկած չնեք Ղարաբաղ ու չտեսած չնեք իր այդ գեղեցկությունը, իր այդ ժողովրդի սերը, ժողովրդի ջերմությունը։ Nous prenons ensuite la direction d'Abovian. À seulement une dizaine de kilomètres de la capitale, plus chanceuse, une dizaine de familles ont pu trouver refuge dans un hôtel, devenu un centre de réfugiés par la générosité de son propriétaire, Razmik. Parmi ces réfugiés, nous faisons la rencontre de Abo, l'ancien chef d'état-major de Monté Melkonian, chef militaire arménien, ancien combattant de l'armée de défense de l'Artsakh et héros national. Abo, հիմնականում ինձ Abo են ճանաչում, հա, բայց հաստատող այրապից անաբրիկ, Մարտունու շրջանի Մուշկապատ գյուղից։ Արցախյան շարժումը, որ սկսել է 1988 թվականին,
եղել եմ գյուղի ջոկատի հրամանատար։ Այդտեղից մի 93 թվականին փետրվարի 4-ը Մոնթե Մելքոնյանը 17 իր ինկերներով եկել են Մարտունու շրջան։ Վազգեն Սարգսյանը նշանակումը կատարել է Մոնթե Մելքոնյանին Մարտունու պաշտպանական շրջանի հրամանատար։ Մի երկու ամիս ես ջոկատը բերելով այնտեղ մեզանից մոտիկ մի թուրքի գյուղ է եղել Ղարադաղլու։ Այդ գյուղը ազատագրելուց հետո Մոնթեն ինձ առաջարկել է Մարտունու պաշտպանական շրջանի շտաբի պետ։ Այդ օրվանից մինչև իրեն կյանքի վերջը մի տարի 6 ամիս միասին որպես ինքը շտաբի պետ, ես շտաբի պետ, ինքը որպես Մարտունու պաշտպանական շրջանի հրամանատար, մինչև իրեն կյանքի վերջը միասին ծառայել են, ազատագրել են մի շարք տարածքներ։ Չէ ադրբեջանցիների լկտի սուտը ես առաջի անգամ չեմ լսում, 30 տարի է ես այդ պատերազմի մեջ եմ, մի 30 տարի էլ իրենց ներսում ապրել եմ, մի 60 տարի, դրանք կեղծարարների համար մեկ ազգն է։ Եվ ես այդ պատերազմը, եթե իրենք վարձկաններ չլիներ, Թուրքիա չլիներ, բան չլիներ, Հայաստանի բանակը, Արցախի բանակը, ի վիճակը իրենց մինչև քյուր գետը տաներ։ Իսկ ինչ կարծում, եթե վերադառնանք ադրբեջանցիքի պոզիցիային, ասում են, որ մենք ոչ մեկին չենք քշել, եթե հայերը մնային Արցախում, նրանց ինչ վտանգեր սպառնում։ Նա թուրքացում, կար ժամանակում թուրքացում կամ Նախճիվանը 50 տարում է հայաթափվել, մենք 2 տարում կհայաթափվեն։ Եվ ամենից կարևորը, իմ թորնիկս է սա պիտի գնա Թուրքի հետ զինծառայող լինի։ Ոնց կարող է սա օրենքը պաշտպանի ադրբեջանցիներին, եթե սրանան աստվածաշանի մի բան պատահի այդ բանակում։ Ես մի օրինակ բերեմ, Թուրքիայում Սևակ Բալխչի անունով կարող լսած լինեք մի 2-3 տարի առաջ, հայ լինելով սպանել են զի, իբրև ինքը իրեն կախել է, բայց ով է դատել այդ թուրք զինվորին, կարող է հալը հերոսացրած լինի, ով է դատել Ռամիլ Սաֆարովին, որ Գուրգեն Մարգարյանին կասնահարել է, ոչ մեկը, Ադրբեջանը հերոսացրել է, ոնց իմ կյանքի 90%-ը անցել է, ես ապրել եմ, բայց սա նոր է կյանք մտնում, ոնց կարող եմ ես վստահել Թուրքին, որ գնա Թուրքին բանակին ծառայի և հայի դեմ դուրս կա, դա անհնարին է, այնտեղ որտեղ Թուրք է մտել, ես չեմ կարծում, որ հայը նորից կվերադառնա, ես 5-րդ տեղն այստեղ քնում եմ, բայց ամեն օր երազներիմս Ղարաբաղ եմ տեսնում։ La doyenne de ces réfugiés décrit son ressenti après avoir fui des terres où elle a vécu toute sa vie. Մին սուկից ավելի է կրակում էի։ Անքի մեր երեխեքն են կոտորել, մենք էլ իրենց, մինին այլունը բան է կարել, մեկը մեկ ոլոված է, ոնց կարող եք մնալ ենք։ Արը հիմիկ էլ է։ Սարուշ է մարդիկ են կոտորել, դանակով մորթել են բանեն անում։ Մի օր կվերադառնաք Արցախ, հայերը կվերադառնան։ Դե չէ, դա անհնարին է, դա անհնարին է։ Ես որ երեխուն ասպանելու վաղ աղջիկան խայտարակով բան, Si ces réfugiés sont là, c'est aussi grâce au courage de Karen, qui a conduit ce camion, où des dizaines de réfugiés, notamment des enfants de 6 mois, entassés les uns sur les autres, ont traversé la frontière pour trouver refuge en Arménie. Karen a servi dans les forces militaires de l'Artsakh durant la guerre de 44 jours. Il y a perdu de nombreux frères d'armes depuis la capitulation de l'Artsakh et a assisté à de véritables massacres. Ամեն պոստի վրա 7 հոգի ենք, ամեն պոստում, ամեն պոստի վրա 152 հոգի մարդ էր գալիս ու սաղ միջև ատամները զինված։ Դրանից հետո տեխնիկեք մոտիկացրին տանկեր, մանկեր, ամեն ինչ։ Մի համայա երկրորդ սուտկեն։ Տենց պայքարեցինք, ճիշտն է։ Պայքարեցինք միջև վերջ, հետո ասեցին հələ դա թարա պետք է զինա թափի։ Փում էին, էլի կրակում էին։ Ամսի 24-ին եկան բա ձեզ պիտի իջեցնենք։
Այսինքն եթե զենքերներս խլելու են, հետո մեզ կոտորել են, ես մեկ լուչը զենք չտանք։ Մեզ էլ պոստերից իջեցրել են, բերել են դե բան ունենք, հրամանատարական կետ ունենք։ Բերեցին դեր, ոչ թե իրանք իջեցրեցին, մենք իջանք։ Ավտո եկան մեր հետևից իջանք, տենանք ռուսներն են, մեկ էլ դրանց հրամանատարներն են եղել։ Գնդապետներ, փոխգնդապետներ, գեներալներ, իրանք են, սաղ մեզ զինաթափել, ռուսը հեռու կայնացել։ Ստեփանագերտը շրջափակած էին իրանք։ Չենք կարելի դիմադրեինք, 120,000 մենակ այդքան իրանք սալդատ էին։ Մի դեպքում, եթե ես գնացել եմ իմ տունս, որ մտնեմ շոր փոխեմ, թուրքը ասել է բերիցե տոլկը տելեֆոն, որ ռուսերեն ասել։ Վերցրեք մենակ տելեֆոն ու հելեք տնից։ Հեռախոս եթե ասենք շփոթված sense հանեի ջեբից հետ, նաղդ մի բան անելու են, որովհետև չէին թողում, ընդհանրապես նկարել, ես իմ սես, ոչ մի բան։ Էլի վիրավորները սկորում մեջ, որ նստած պիտի իջնեն, տանի վիրավորներին դե, սկորին մուխայով խփել են, նրան տամյոտով խփել են, սկորին վառեկցե ձորը, այդ ընկերոջը շորերը հանել են շպրտեկցե գետի մեջ։ Մի հատ երկու երեխա էլ կար, մեկը Բաղրամյան Բաղդանը իրա մորթել են դանակով, 7 տեղից խփել են պկից, իրանք որին բռնել են հրազենային չեն խփել, իրան բռնել են մի անգամից մորթել, էլի իրանց հետ ձեռագիրն է, էլի ուրիշ ոչ մի բան չես կարաս։ Ինչ ասես արել է, ինչքան վատ բան գիտեք այս կյանքում, որ էդի մենակ մարդ կարա հազիվ հանասունի նկատմամբ պետք է անի, իրանք արել են մարդուն։ Իմ համար էդի ցեղասպանությունը, եթե անմեղ 6 տարեկան երեխու են խփում, մորթուն։ Ces enfants représentent une génération marquée par le conflit. À Echméadine, cet orphelinat pour jeunes filles a dû s'adapter avec l'arrivée de nouveaux réfugiés. Autour d'un repas, chacun se livre peu à peu. Потому что ты не можешь быть гражданом одного государства, которое всю жизнь тебе угрожает, всю жизнь посягает на твою жизнь, на жизнь детей, начиная с 1915 года, например. И это мы постоянно видим. Мы постоянно это видим. И нет такого года, чтобы они что-нибудь не сделали против нас. Чтобы не вырезали, не убивали, не похищали. И это все есть. И не может никто этого отрицать. Хотя они это отрицают. Но это есть. Pour ceux et celles que nous avons rencontrés, la volonté d'épuration ethnique du peuple arménien ne fait aucun doute. Да, конечно, потому что все население, 99% как минимум, вышло оттуда. Он недавно заявили, что там осталось от 50 до 1000 армян, но я в эти цифры не верю, мне кажется, там не больше 200 армян. Что это, если не этническая чистка? Они полностью уже меняют все под себя, они поменяли название улиц, название всех практически городов. Вот Степанакерт официально назывался Степанакертом в советское время, и международное общество признавало Степанакерт как Степанакерт, но сейчас он превращается в Ханкенди. Армянские монастыри, которые перешли под контроль Азербайджана в 2020 году, они все осквернились. Азербайджан заявляет, что это не армянские монастыри, это не армянское культурное наследие, а албанское или удинское. Они не признают, что армяне вообще за собой оставили хоть какое-то культурное наследие. И я не удивлюсь, если с другими монастырями, хачкарами произойдет то же самое. Вот в 2020 году во время войны они разбомбили монастырь в Шуши. И они сейчас заявляют, что это православный монастырь, а не армянский. Они просто не признают, что армяне имеют свою историю, свою культуру. И тебя не стараются вообще Армении из истории снять? Ну, получается, что да. У них претензии не только к Нагорному Карабаху, но еще и к Армении тоже. Они признают, что Армения – это западный Азербайджан. Pour les Azéris, il faut éradiquer la présence arménienne du Caucase du Sud, même de toute la terre, quoi. Je veux dire, pour les Azéris, il faut anéantir tout ce qui évoque le passé, le présent arménien, c'est-à-dire à la fois les hommes, les corps, mais aussi les âmes, c'est-à-dire le patrimoine. L'Arménie, c'est aussi le premier foyer du christianisme. Malgré la focalisation sur les enjeux ethniques, la dimension religieuse reste indissociable. Ce conflit oppose le premier pays chrétien à un Azerbaïdjan historiquement musulman. À côté de cette dimension raciale, une dimension religieuse, Erdogan a dit « le Ralapar retrouve sa place sereine à l'ombre du croissant ». Donc ici, les Turco-Azéris fusionnent une doctrine qui mêle de manière un petit peu antinomique sur les principes, mais passons une dimension raciale, raciste vraiment, et une dimension religieuse. On va liquider le Giaour arménien, le chien d'infidèle arménien. Non seulement il est d'une sale race, mais c'est un chien d'infidèle.
Le primat du diocèse de l'Artsakh, Vartan Abramian, dénonce une volonté d'effacer toute trace des Arméniens sur cette terre. Ադրբեջանը փորձում էր այդ տարիներին, 70 տարիներին, փորձում էր ոչնչացնել Արցախը եւ դուրս հանել ժողովրդին այնտեղից, ինչպես դա կատարեց Նախիջևանում։ Մեզ օգնության չեկան եվրոպական կամ արևմտյան այն արժե համակարգ ստեղծողները, որ միշտ բարձրաձայնում էին, որ մարդու իրավունքները, ազատ ապրելու իրավունքները, ժողովուրդների ինքնորոշումը, սա կարևոր սկզբունքներ են այսօր, նորից ցեղասպանություն։ Եվ այն, ինչ որ կատարում է թուրքը, այն, ինչ որ կատարում է ադրբեջանցին, մշտապես եղել է պատմության մեջ եւ ինքը իր ձեռագիրը չի փոխել, բայց այն, ինչ որ կատարում է, դա իր բնորոշն է, իր ապրելակերպն է, իր ձևաչափն է։ Ինքը պիտի կործանի, ինչ որ քրիստոնեական է, ինչ որ հայկական է։ Ինքը վախենում է, որ հայերը նորից պիտի վերադառնան իրենց արմատներին, իսկ եկեղեցին վանքը փչացնելով, պղծելով, ինքը մտածում է, որ հայը այլևս չի վերադառնա իր անցյալին, իր ակունքներին։ Չարի եւ բարու պատերազմ է, խավարի եւ լույսի պատերազմ է։ Պետք է ընտրություն կատարվի։ Մենք լույսի կողմն ենք, բարու կողմն ենք, արդարության կողմն ենք, քրիստոնեական արժեհամակարգի կողմն ենք։ Dans plusieurs vidéos, circulant notamment sur Telegram, on observe des soldats azéris s'en prenant à des symboles religieux anciens. Ces actes comprennent la destruction et parfois même la conversion d'églises historiques en mosquées, illustrant la profanation de sites religieux séculaires. Ruben Ovanessian, acteur, réalisateur et ancien président du département culturel de la mairie de Yerevan, dénonce une véritable volonté d'éradiquer la culture arménienne. Եկեղեցիներից արդեն Արցախի տարածքում գտնվող եկեղեցիներից ու վանական համալիրներից արդեն հանել են խաչերը։ Մեր Շուշվա եկեղեցին ամբողջությամբ վերափոխեցին, դարձնում են մզկիթ։ Դա մշակութային եղեռն չի։ Ты думаешь, если не остановить вот эту войну или амбиции азеров, они могут вообще дойти до Горис, вообще дойти до Турции, в общем-то? Ну, у них такая цель открыть коридор, который будет связывать Азербайджан с Нахичеванием, а Нахичеван уже с Турцией. То есть они хотят, я не знаю, сделают они это или нет, но как минимум западную часть Армении, не западную, восточную часть Армении они хотят захватить. Они вообще эти территории называют Зангизуром, они Суникской областью, считают частью исторического Азербайджана, и у них претензии в основном именно к этой части Армении. Мы видим, что много армян вообще даже и не покинулись. Они еще думают, что возможно забрать эти территории. Ты как это думаешь? Какие территории? Которые потеряли. Я думаю, это просто, наверное, эмоциональная реакция на происходящее, потому что люди не хотят признать, что они это все потеряли навсегда, так как они там десятилетиями жили, строили дома, строили свою жизнь, а сейчас это все потерялось просто за миг, и они не хотят в это верить, не хотят признавать, что все, жизнь полностью уже изменилась, и нужно продолжать в другом направлении. Поэтому, наверное, есть какие-то реваншистские настроения в обществе, но я не думаю, что это куда-то пойдет дальше. Мы сейчас в Ереване. Ты не боишься, что когда-нибудь Ереван упадет? Ереван нет. Я боюсь только за Сюникскую область. Мне кажется, Ереван они не тронут, они не могут. Но другие территории Армении могут свободно.
Dans ce désert, le son de cloche est différent. Des civils se préparent. Des centaines de bénévoles se retrouvent ici, à Azat AZ, afin de suivre des formations de maniement d'armes et de survie. Բոլորի համար բաց ենք, բոլորը գայս են այստեղ իրանց ձենքերով, հիմա որ նայեք ու կրակելը տարբեր պատճառներով է, մարդիկ կան ուզում են սովորեն, որպեսզի ինքնապաշտպանվեն, մարդիկ կան ուզում են սովորեն, որովհետև հենց կրակելու սպորտը իրենց դուր է գալի, մարդիկ կան ուժային կառույցներից են ուզում են վերապատրաստվեն ստեղ, այսինքն կրակելու նպատակները ամեն մարդկանց համար տարբեր է։ Մի քանի տեսակի բաներ ենք պարապացնում, հիմնական բանը հիմնական զինվորական գիտելիքներ, այսինքն ցանկացած մարդ, որ է զինվորական զենքի, բուժօգնության եւ այլն ապրելու հետ կապված հարցեր ունի։ Leur détermination est un mélange de fierté, de nécessité, car comme beaucoup, ils ont perdu des frères, des pères, des amis. Parmi ces vies brisées, celle de Mariam, dont le frère repose sur les hauteurs de Yerevan, Eir al-Blour. Իրենց կյանքը զոհելով հանուն հայրենիքի, ես ուզում եմ, որ նրանք անմահ լինեն իսկապես, քանի որ նրանց մոռանալը կլինի, չգիտեմ, հանցագործություն, չի կարելի մոռանալ կամ չհիշել այնպիսի արարքները, որոնք իրոք արդար են, ազնիվ են ու ուղղված են հայրենիքի պաշտպանությանը. Ce cimetière, tristement célèbre, est un témoignage silencieux de ces milliers de vies perdues. Chaque pierre raconte une histoire, non seulement de mort, mais aussi d'espoir et de résilience. Derrière chaque nom, une famille, une histoire, un rêve interrompu. Dans ces terres ancestrales, la lutte pour la paix continue, alimentée par la mémoire de ceux qui ont été perdus et l'espoir de ceux qui restent.